Երորի հակակոռուպցիոն ուսուցում Լոռու և Տավուշի մարզի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար։ Կազմակերպիչը Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան է, ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ համատեղ, կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Այս ուսուցումների ընթացքում ձեռբերված գիտելիքները, փորձը, հմտությունները հենց կազմակերպություններին ու լրատվամիջոցներին կօգնեն ոչ միայն սույն ծրագրի շրջանակներում ապագայում սպասվող դրամաշնորհների դիմել և հաղթելու դեպքում իրականացնել իրենց ծրագիրը, այլ ընդհանրապես այս գիտելիքները և փորձը կարող են նաև օգտագործել այլ ծրագրեր, նմանատիպ այլ հետաքննություններ իրականացնելու համար։ Ինչպես պայքարել կոռուպցիայի դեմ, հարցը քննարկելիս մասնակիցները շատ ակտիվ են, ամենակարևորը քաղաքական կամքն է, կարծիքները չեն տարամիտվում։ Կոռուպցիայի դեմ պայքարը դա լինի Հայաստանում, թե այլ երկրում, յուրաքանչյուրս պետք է սկսենք մեզնից։ Երբ ինքներս որոշենք, որ մաս չեն կազմում կոռուպցիային, համոզված եմ, որ այդ դեպքում ենք կարող ենք հասնել ինչ-որ չափով կոռուպցիայի դեմ պայքարին։ Երորդի ուսուցման օրակարգում լավ բարեխիղճ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմությունը, առաջխաղացման պատճառները եւ այլն։ Մասնակիցները ծանոթացան հակակոռուպցիոն հանրային մոնիտորինգի հասկացությանը, մեթոդաբանությանը, միջազգային փորձին, քննարկեցին կառավարության եւ իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականի ռազմավարական ծրագրերը, հակակոռուպցիոն կոալիցիաները ստեղծելու միջազգային փորձն ու մեխանիզմները, կատարեցին գործնական աշխատանքներ, տեղեկատվություն ստանալու մեխանիզմներն ու աղբյուրները, ինչպես նաև լրագրողական հետաքննության իրականացման կարգն ու առանձնահատկությունները եւս ուսուցման օրակարգում էին։ Հոնկոնգի փորձը բավականին հետաքրքրությունը շարժեց։ Իհարկե կարծում եմ, որ բավականին հեռու ենք մենք այդ փորձին հասնելու, բայց կարծում եմ, որ շատ լավ կլինի, որ հասնենք։ Հենց այս երկրում 1974 թվականից սկսված պետության ղեկավարը որոշել է պայքար մղել կոռուպցիայի դեմ, քրեականացնել ապօրինի հարստացումը, ստեղծել հակակոռուպցիոն գործակալություն, ապօրինի հարստացումը քրեականացնելուց հետո մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ ազատազրկման են դատապարտվել։ Արդյական ա մեր պետության հասարակության համար կոռուպցիան որպես հասարակության զարգացման հիմնական խոչընդոտ։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած ԿՀԿ-ները և ԶԼՄ-ները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման և համապատասխան մոնիտորինգային, վերահսկողական և հետաքննական ծրագրերի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։